Հայ բիզնես բանկի նոր մասնաճյուղը գտնվում է Գեղարքունիքում, այն մարզի տարածքում թվով երկրորդն է։ Նորաբաց Գավառ մասնաճյուղը գտնվում է Գավառի Բունիաթյան 18 կոտորակ 1 հասցեում։ Գավառ մասնաճյուղի հանդիսավոր բացմանը ներկա էին Հայ բիզնես բանկի վարչության նախագահ Արսեն Միքայելյանը, բանկի այլ ղեկավար անձինք, Գեղարքունիքի մարզի փոխմարզպետը և Գեղարքունյանց թեմի առաջնորդը։ Մասնաճյուղի բացմամբ մենք փորձել ենք նաև հեշտացնել գործարարների բեռը, ինչպես վարկային ռեսուրսների ներգրավման, այնպես էլ սպասարկման որակի։ Կապիտալ վերանորոգված և հարմարավետ երկհարկանի շենքում հաճախորդների համար ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները։ Գավառ մասնաճյուղում հաճախորդներին կսպասարկեն հմուտ աշխատակիցները։ Նրանք հնարավորություն կունենան օգտվել տարբեր վարկատեսակներից, միջազգային դրամական փոխանցումներից, ինչպես նաև ժամկետային ավանդների լայն տեսականուց։ Հայ բիզնես բանկի տնօրինությունը, կարևորելով մատուցվող ծառայությունների որակն ու արդիականությունը, փորձում է նպաստել տնտեսական կյանքի զարգացմանը նաև Հայաստանի մարզերում։ Սա իրականում սպասված իրադարձություն էր Գավառ քաղաքում և ինչու չէ տարածաշրջանի համար։ Առաջին հերթին այստեղ մենք կարգավորելու ենք աշխատատեղի խնդիր։